Այժմ իմ հյուրն է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերով ազգային ժողովի նախագահ Անդրանիկ Քոչյանը։ Պարոն Քոչյան, շնորհակալություն այս հնարավորության համար։ Եվ քանի որ երրորդ նախագահի հարցազրույցում Սերժ Սարգսյանի ձեր հանձնաժողովի աշխատանքների վերաբերող մեկնաբանություններ կային, ես կխնդրեի արձագանքեիք։ Առաջինը, Սերժ Սարգսյանը մեղադրում է կոնկրետ ձեզ և ստեղծած հանձնաժողովը, ձեր ստեղծած բանակը քայքայելու մեջ, ասում է, թե ապրիլյան քննիչ հանձնաժողովը բանակի քայքայման սկիզբը դարձավ։ Ինչպես կարձագանքեիք այս քննադատությանը, պարոն Քոչյան։ Ընդհանրապես Սերժ Սարգսյանի երկու մասից բաղկացած հարցազրույցը այնքան հակասական էլեմենտներ էր իր մեջ պարունակում, որ հիմա, եթե Սերժ Սարգսյանը այդպես է գնահատում մեր հանձնաժողովի աշխատանքը, այդ դեպքում հարց առաջանում, ինքը եկել էր մասնակցել հանձնաժողովի աշխատանքին, որպեսզի ինքն էլ քայքայեր բանակը, բան չեմ հասկանում, և այդ քայքայմանը փաստորեն մասնակցել են բանակի նախկին ղեկավարության, բարձրաստիճան ղեկավարության մեծ մասը, նախարարներ, նախագահներ, վարչապետներ, Սերժ Սարգսյանը թող կողմնորոշվի ընդհանրապես ինքը ինչ պատկերացում ու ինչ պատկերացում է ունեցել բանակի անցյալի, ներկայի և ինչ պատկերացում ունի ապագայի նկատմամբ։ Եվ վերջին հաշվով ինքը պետք է հանդես գա որպես նախկին նախագահ, բայց ինքը հանդես է գալիս որպես խարդավանքների խոշոր մասնագետ, այդպես չի կարելի։ Պարոն Քոչյան, հիմա պարզվում է, որ նաև մեղադրանքները այդ բանակի մասին, որ դիզվառելիք չի եղել, փամփուշտներ չեն եղել հանձնաժողովի մեջ հաշվով, ահա այս մեղադրանքները չի կարողացել հաստատել։ Եվ փաստորեն ինքը այդ հարցազրույցի ընթացքում նման միտք է հնչում։ Այդ դեպքում ո՞րն է եղել հանձնաժողովի եզրակացությունը։ Դուք էլ կարծեմ, թե նման մի բան ձեր հարցազրույցներից մեկում նախկինում ասել եք։ Ի վերջո նաև քննադատություն հնչեց, որ ինչու մինչև հիմա հանձնաժողովը չի հրապարակել իր եզրակացությունը։ Սերժ Սարգսյանը լավ կլիներ իր իրավախորհրդարաններից հետաքրքրվեր, թե ինչ ընթացակարգ է անցնում քննիչ հանձնաժողովի եզրակացությունը, և հիմա մենք այդ ընթացակարգի վերջին փուլում ենք։ Հիմա հանձնաժողովը ամենակարևորը աշխատանքը ավարտել է, մեկ տարվա իր աշխատանքը ավարտել է, կարող եմ հրապարակել, թե քանի էջից է բաղկացած եզրակացությունը։ Եզրակացությունը բաղկացած է 97 էջից։ Սրանից առաջ էլի կար քնիչ հանձնաժողով, ազգային ժողովի կողմից ստեղծված, որոնց եզրակացությունը 5 թե 7 էջ էր։ Դու պատկերացնու՞մ ես ծավալը ինչպիսին է ապրիլյան քարորյա պատերազմին առնչվող հանգամանքների ուսումնասիրմանը միտված քնիչ հանձնաժողովի կատարած աշխատանքի ծավալը։ Իսկ 97 էջը դա միայն էջեր չեն, դա նաև ուսումնասիրված փաստաթղթեր են։ Եվ ձեզ ասեմ, մեկ տարին բավարար էր, թե ոչ, կարող եմ ասել, որ գուցե և մեկ տարին էլ բավարար չէր, որովհետև այնտեղ բազմաթիվ էլի դրվագներ կան, որոնք էլի ուսումնասիրման կարիք ունեն, բայց դա արդեն մյուս էտապն է, որտեղ մեր քնիչ հանձնաժողովի աշխատանքի եզրակայից հետո կարծում եմ այնտեղ կան դրվագներ, որ պատկան մարմինների արդեն ուսումնասիրման առարկա պետք է դառնա։ Սերժ Սարգսյան մեղադրում է վարչապետին պատերազմի կառավարման անհարկի միջամտություններ կատարելու համար, ասում է, պատերազմի կառավարման գործը տապալել է, վարչապետը պահանջել է բեկում մտցնել պատերազմի ընթացքում, ինչը մեզ թվով զոհերի պատճառ է դարձել, մեծ հաշվով ուզում է ասել, որ ընդհանրապես կոմպետենտ չի եղել վարչապետի ողջ թիմը, թե ասենք զինվորականների թիմը, այդպիսի ակնարկ արվում է, և թե իր կառավարությունը և ինքը անձամբ ինքը։ Խնդրում եմ արձագանքեք, եթե կարող եք։ Բանակի ղեկավարման մեջ որևէ պատահական զինվորական գոյություն չունի։ Դրանք բոլոր այն զինվորականներն են, որոնց մեծ մասին, գուցե 90%-ին Սերժ Սարգսյանը ոչ միայն ճանաչում է, այլ նաև իր հրամանագրերով գուցե նրանցից շատերին շնորհել է գեներալի կոչում։ Այստեղ սա խնդիր է մեր 94 թվականի զինադադարից հետո, նույն Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի կառավարման անփառունակ կառավարման արդյունքում մեր բանակի կարողությունները ավելացրել է 20 տարվա ընթացքում, թե ոչ։ Այդ դա ուսումնասիրման լուրջ խնդիր ունի։ Ինչ վերաբերվում է վարչապետի առնչություն ունենալուն չունենալու, Սերժ Սարգսյանը այստեղ էլ խճճվել է, և սահմանադրությամբ, եթե ուշադիր նայի, պատերազմի ժամանակ Գերագույն գլխավոր հրամանատարի
Պաշտոնը զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Այստեղ քննարկելու թեմա չկա։ Կառավարման մակարդակի ինչպիսին լինելը, դա արդեն ապագայի քննվելիք խնդիրների մեջ պետք է տեսնել, իսկ այսօր պետք է դավաճաններ փնտրելու գործընթացը դադարեցնել եւ ապագային միտված եւ հրադադարի ռեժիմը պահելուն միտված քայլերով պետք է առաջնորդվել եւ ոչ թե մեր երկիրը հիմա էլ պատերազմի հրադադարի ռեժիմի պայմաններում ներսում սկսելու ենք մեր պետականության հիմքերը ոչնչացնել, ինչին լծված են բազմաթիվ, ուրեմն քաղաքական եւ ոչ քաղաքական հոսանքներ, հիմնականում նախկին մերժված պաշտոնյաներ, իրենց արբանյակների եւ իրենց ֆինանսական միջոցներից կախման մեջ գտնվող թե անհատների, թե տարբեր մարդկանց միջոցով։ Այդտեղ մի դրվակ կա հարցազրույցում, ասում են, որ մի պահ, երբ Սեյրան Օհանյանին գովերգեցին, ես զարմացա, ինքն է ասում նախագահ, այս ինչ բան է, մեր ժամանակվա ուրեմն պաշտպանության նախարարին, գեներալին այսպես գովում են, բայց ասում է հետո 2 օր անց սկսեցին արդեն փնովել, եւ քիչ եւ փաստորեն ստացվում է, պնդում է Սերժ Սարգսյանը, թե ուզում էին Շուշիի կորուստը, ուրեմն Սեյրան Օհանյանի գրպանը կցեին, այսպեսի դարձվածք է, ուրեմն արտաբերում այդ հարցի ժամանակ։ Դա դարձված չի։ Այնքան Սերժ Սարգսյան իր կառավարման ընթացքում գողագաններին ներքաշեց կառավարման մեջ, որ դա գողական ձևակերպում է, ինչ որ բանկ ցեն գրպանը, պլան ցեն գրպանը, Սերյան Ուհանյանի գրպանը էլ ինչ որ բանկ ցեն։ Սերյան Ուհանյանի նախկին ծառայությունների դիմաց մեր երկիրը տվել է նրա գնահատականը։ Վերջին աշխով Սերյան Ուհանյանը առաջին պատերազմի ընթացքում էական մասնակցություն ունեցել մեր հաղթանակների կերտմանը եւ Սերյան Օհանյանը հանդիսանում է Արցախի Հանրապետության հերոս, բայց հետագայում ինչպես դասավորվեցին մեր զինվորականների կյանքը, նաեւ Սերյան Օհանյանի կյանքը, ինչպիսի պատմություններ են պատտվում մեր զինվորական, հա, հոկտեմբերի 27-ից հետո մեր բազմաթիվ զինվորականների շուրջ բոլորը, նաեւ Սերյան Օհանյանի նրա կառուցած առանձնատների եւ գնումների ամբողջ համակարգի, դրանք են, որ մեր բանակը թուլացրել են եւ չեն ուժեղացրել, եւ հիմա մեր խնդիրը այդ բոլոր արատավոր երևույթները մերժելն է, ինչպես մերժվեցին նաեւ դրանց գլխին կանգնած պաշտոնյաները, նախագահից մինչեւ նախարարներ եւ գուցե ավելի խորը, եւ վերջին հաշվով մեր 2018 թվականի փոփոխությունների հիմքում հենց դա է եղել, կոռուպցիայի դեմ պայքարը, որը այս պայքարը կիսատ է, այդ կիսատությունը պետք է վերջացնել եւ առաջին հերթին պետք է բանակը ոչ միայն զերծ պահել կոռուպցիայից, այլ նաեւ բանակում եթե մնացել են այդ դրսևորումները, արմատախիլ պետք է արվեն եւ կարվեն, ոչ մեկը չկասկածի։ Դրամայ էլ բանակի ղեկավար կազմի մեջ գնում են վերևին էշելոնում փոփոխություններ։ Վերջնաշով նախարարի փոփոխությունը միայն պատերազմով հոգայմանորված չէր, նաեւ մեր ապագային միտված խնդիրների, ծրագրային խնդիրների լուծմամբ էր միտված։ Դայ հա ռուսական ռազմական հաղթանակների մակարդակի բարձրացմանն էլ միտված։ Այո, հիմա մեկ վարկյան այստեղ նախագահ ասում է, որ երրորդ նախագահ ասում է, որ իր դեմ այդ մեղադրանքները թալանի մասին բոլորովին արդարացված չեն եւ ասում է, որ ճիշտ հակառակը, թալանը եղել է մինչեւ պատերազմը, պատերազմից հետո վկայաբերում է այդ $600-ով զրահաբաճկոնների գնումը։ Եվ ընդհանրապես մենք տեսնում ենք, որ այո, փաստորեն հիմա քրեական գործեր են հարուցված, այդ թվում նաև այդ Դավիթ Գալստյանի, պատրոն Դավոյի մասին, իդեպ նա գործով, իդեպ նա հերքում է, որ ինքը եղել է պաշտպանության նախարարի խորհրդական, սա պետք է նշենք, նրանք բողոքել են, որ այդպիսի բան չկա եւ մեր կիրակնավերլուծականում ասում են, թե պետք է հերքեք, որովհետեւ մենք ուրեմն իր պաշտպանյալը Դավիթ Գալստյան չի եղել երբեք, երբևէ խորհրդական Դավիթ Տոնոյանի։ Մենք դրա համար, եւ քանի որ այդ խորհրդականների կազմը նախագահը պահում, հիմա այս մեղադրանքներին ինչպես կպատասխանեք, պարոն Քոչարյան։ Ես կպատասխանեմ, նախ պարոն Դավիթ Տոնոյանը եւ իրենից առաջ եղած բոլոր նախարարները ունեցել են 20-ից ավել խորհրդականներ, խելքից դուրս։ Նույնիսկ նախկին հարկայինի պետը Ռոբերտ Քոչյանի ժամանակվա Զորի Բալայանը եւ բազմաթիվ նաեւ
բավականին մեծ ավանդ ունեցող գեներալներ, այդ 20-ից ավել խորհրդականների մեջ։ Եթե պարոն Գալստյանը չկա խորհրդականների մեջ, բացարձակ պատվաբեր ինքը ինչ գնահատում է, որ պաշտոնական նախարարի խորհրդական լինել անպատվաբեր է իր համար։ Դա շատ պատվաբեր կարգավիճակ է։ Հիմա չգիտեմ, գուցե պարոն Տոնայանի խորհրդական լինելը իրան ինչ որ վախերի մեջ է գցել։ Եթե չի եղել, կարելի ասել, որ չի եղել։ Ես գիտեմ, որ 20-ից ավել խորհրդականներ են եղել։ Հիմա խնդիր ես այդտեղ չեմ տեսնում անհանգստությունը պարոն Դավիթ Գալստյանի։ Պարոն Դավիթ Գալստյանը թող կենտրոնա իր դեմ դրված մեղադրանքի բովանդակությունից եւ ոչ թե Տոնայանի խորհրդական եղելը թե չի եղել։ Այդ չի եղել, կհայտարենք, դուք որտեղ որ ասվել եք, ասեն չի եղել։ Ընդհանրապես մեկ հարցում էր պետք պաշտպանության նախարարության եւ այդ հարցի պատասխանը միանգամից դուրս կգար։ Ես գիտեմ, որ պաշտպանության նախարարները Վիգեն Սարգսյան, Սերժ Սարգսյան, Սերյան Օհանյան, Դավիթ Տոնայան 20-ից ավել խորհրդականներ եղել։ Ու որ չեն իմացել ինչ կարգավիճակ տան եւ ՊՆ համարներով համարներ տան, որպեսի ոստիկանության կողմից իրաց մեքենաները վարվող կամ իրաց երեխաների կողմից վարվող մեքենաները չկանգնեսվեն կամ չգիտեմ պրոբլեմ չունենան, հա, ձևակերպել են խորհրդականներ։ Օրինակ Վարան Բաղդասարյանը ինչ գործ ուներ նախկին հարկայինի պետը Ռոբերտ Քոչյանի կառավարման ժամանակ, հանդիսանալ պաշտոնական նախարարի խորհրդական։ Կարա՞ք ես բացատրեմ։ Եվ այդպեսի բազմաթիվ խորհրդականներ։ Հիմա դրա մեջ եթե պարոն պատրոն Դավիթին դա դուր չի գալի կամ սխալ է եղել, հանգիստ կարելի է մի հատ հարցում առել պաշտոնական նախարարություն, եւ եթե դա այդպես չի, ասել, որ խորհրդական չես եղել, այն ինչ կդրա մեջ։ Թող կենտրոնները էլ եմ ասում, այն մեղադրանքի բովանդակությունը, որը շատ ծանր մեղադրանք է, որի պաշտպանությունից է կախված նաեւ մեր պատկերացումները սպառազինության գնումների ողջ էության եւ ծավալների հետ։ Եվ այդ ժա բաճկոններից որևէ տեղեկություն ունեք դուք։ Ես կարող եմ ասեմ հետեւյալը, նախ Սերժ Սարգսյանը, երբ որ խոսում է բաճկոններից, լավ կլիներ ավելի մանրամասներ, թե ինչ թեմայի մասին է խոսքը գնում։ Եվ վերջնաշուն այդ բաճկոնները, եթե ինչ որ մեկը ձեռք է բերել, երևի ինչ որ մեխանիզմով են ձեռք բերել, ինչ գնումների մասին է խոսքը, եթե ասում ենք պաշտպանության նախարարության կողմից չի իրականացվել գնումները, ապա բնականաբար համապատասխան կառույցները, ծառայությունները կուսումնասիրեն եւ դրա պատասխանները կտան։ Եթե գնման մեջ ինչ որ շեղումներ եղել կամ չարաշահումներ եղել, մեղավորները միարժեք պետք է պատասխան տան, եթե կան այդպիսիները։ Բայց ելեմ եմ ասում, հեշտ է ասելը, լավ է որ ասվում է, եւ այդպիսի ինֆորմացիա կա, որ բաճկոններ են գնվել, բայց բնականաբար այդ բաճկոնները գնվել են երևի բանակի համար, չէ՞։ Եվ դրանք պետք է մուտք արվեին բանակի իրային պահեստ։ Եվ այնտեղ շատ հստակ կարելի է նայել, ով էր գնել, ինչ գնով էր գնել, ու փողերով էր գնել, այնքան մարդիկ կա, որ նաև իրենց սեփական միջոցներով էին ես պատերազմի ընթացքում բաներ առնում։ Մեր ամբողջ ժողովուրդը բոլորը Հայաստան համայնքական հիմնադրամին հաշվին գումարներ էին տալի, որպեսի հոգային թե զինծառայողների ընտանիքների խնդիրները, թե բանակի կարիքների հետ կապված խնդիրներ, թե գնումներ էին անում աշխարհով մեկ, ու ու մտքով ինչ ասի, պետքա, պետք չի, առնում էին եւ ուղարկում էին։ Դրա մեջ ինչ ասես կար, սկսած առողջապահության, հա, բանակի առողջապահական համակարգին միտված խնդիրներ, բանակի սպառազինության հետ կապված ինչ որ խնդիրներ, ամեն մարդ ինչ որ բան ուզեցել է անի, իհարկե դա լավ կլիներ, որ ամբողջացված լիներ հենց բանակի խողովակներով, ոչ թե լավ կլիներ, դա պետք է լիներ առաջինը բանակի հենց պահանջներին համահունչ։ Եթե պարոն Սարգսյանի մոտ կա այլ տեղեկատվություն, միանգամից պետք է ազգային ապահովության ծառայությունը հրավիրի պարոն Սարգսյանին եւ այդ տեղեկատվությունը ստանա կամ բացատրություն վերցնի, որտեղ եթե այդտեղ կա հանցակազմ, դրան անմիջապես պետք է քրեական գործերը հետևել, եւ ով ուզում է լինի, եթե այդտեղ պատերազմից մարդիկ եղել են, որոնք օգտվել են, նրանք պետք է պատժվեն, բայց եթե հանգարց դա չհամապատասխան իրականությանը, այստեղ մենք հայտնվում ենք մեկ այլ իրողության մեջ, այն ինչ որ առավոտից իրիկուն մենք մեր երկրի ներսում դավաճաններ եւ խարդավանքներ փնտրելով թույլատրում ենք մեր պետական ինստիտուտները առաջին հերթին զինված ուժերի նկատմամբ կասկածը, պետական կառավարման նկատմամբ կասկածի խորացում, եւ վերջնաշուտ տեսնում ենք, թե այս ֆեյքային պատերազմները ինչ նպատակ են հետապնդում։ Եվ այսօր ամենապահանջարկ ունեցող եւ վճարվող ապրանքը դա սուտ տեղեկատվություն տարածելն է։ Ստին այսօր ավելի շատ փող են տալի, քան ճշմարտացիությունը։ Չնայած դրա դեմ լավագույն պայքարի միջոցը կա։
Այն ինֆորմացիոն կառույցները, որոնք առավոտից իրգուն կեղծ լուրեր են տարածում, պարզապես պետք է շտեպսելից քաշել հոսանքազրկել եւ լսել այն տեղեկատվությունը, որտեղ մարդը ասում է, որ դուք պարոն Քոչյան, իբրև անվտանգության, նաեւ անվտանգության հարցերով մշտական հանձնաժողովի նախագահ, ի՞նչ տեղեկություն ունեք այդ անձանց մասին, ովքեր ձերբակալվեցին, նրանք իբրև թե այդ 4 հոգին վարում էին ինչ որ կեղծանուամ մի հաշիվ Facebook-ում, դուք որը տեղեկություն ունեք եւ բացի պաշտոնական տեղեկատվությունից այս պայմանությամբ վարոցի տեղեկություն չունեմ, բայց եթե դա միտված է այդ կեղծ սուտ լուրերը մեր երկրի ներսում տարածելուն ինչ որ նպատակներից ելնելու, բնականաբար դա ոչ միայն պետք է դատապարտվի, դա պետք է արմատախիլ լարվի։ Այսօր դա է պատերազմի պատերազմ վարելու, ներքին պատերազմ վարելու ձևերից մեկն է։ Լավ, իսկ մի բան ասեմ, պարոն, ձեր հրադադարի ռեժիմը պահելու փոխարեն սկսենք ներսում ուրեմն ստերով ոչնչացնել վերջին փշրանքները, որը պետք է հավաքելով գնանք առաջ։ Պարոն Քոչարյան, ձեր խմբակցության հետ աշխատում են արդեն։ Վազգեն Մանուկյանն ասում է, որ պետք է իմ քայլի հետ աշխատենք, համոզենք նրանց, որ նրանք ուրեմն պաշտպանեն իրենց աջակցեն իրենց շարժումը եւ դեմ դուրս գան Նիկոլ Փաշինյանին։ Նման փորձեր դուք նկատել եք խմբակցությունում, արդեն տեսանք շուտ ընդհանրում եմ, որ Վազգեն Մանուկյանը ոչ ժողովրդին նման, հա, ոչով երևի շատ լավ աշխատել է Նայիրի Հունանյան խմբի հետ, դա է երևում իր տրամաբանությունից։ Եվ հիմա ինքը շփաթը մեկ այդպիսի ծրագրեր առաջարկում, մեկի ոդքերը ջարդեն, մեկի ընտանիքի դուռը ծեցեն, բայց Վազգեն Մանուկյան այդպիսի առաջարկություններ անելուց առաջ լավ կլինի, որ այդ խմբերը, որ ձևավորում է, ինքը արխիվից գնա, որպեսզի այն մարդկանց դռները, որ պետք է ածեցեն, այն մարդիկ իմանան, ով է եկել, ինչ նպատակով եւ ինչպես պաշտպանի եւ իրեն իր արժանապատվությունը եւ մեր երկրի արժանապատվությունը։ Այսպես որ Վազգեն Մանուկյանը թող ուրիշներին ճուղարկի զոհվելու, նա իր մոտ էլի լավ է ստացվում։ 96 թիվը ձեր բոլորի աչքի առաջ էր։ Եվ հետագա բոլոր, հա, իր ծրագրերը չի իրականացվում սահմանադրական պահանջին համահունչ։ Խմբեր, ջոկատներ, կայծակնային արագությամբ շենքերի գրավում։ Հիշում եք ժամանակին մի այդպիսի փաստաթուղթ 96 թվականին հայտնաբերել էին ԱԺՄ գրասենյակից։ Նույն բովանդակությամբ փաստաթուղթ էր։ Իհարկե իրենք ժամանակին հերկեցին։ Նույն ձև Վազգեն Մանուկյանը 96 թվականին բոլորին ասեց՝ «Եկեք իմ հետևից», հետո ինքը շատ տևական ժամանակ անհայտության մեջ էր, բայց մարդիկ օրենքի առաջ ունեցան խնդիրներ։ Եվ հիմա այս ամբողջը, որ Վազգեն Մանուկյանը հրապարակում է, դրա պատասխանատվությունը ո՞վ է վերցնում իր վրա։ Եթե այդ ճանապարհն են ընտրել կայծակնային արագությամբ գravel շենքերը եւ հետո ի՞նչ անեմ։ Նոյեմբերի 10-ին կայծակնային արագությամբ ազգային ժողովի կառավարության եւ առանձնատները գրավեցին, հետո մյուս օրը ի՞նչ արեցին։ Պարզապես հարվածի տակ ընկան այն մարդիկ, որոնք չգիտես ինչի ում հրամանով դուրս էին եկել, գրավում էին շենքերը, շենքերի մեջ եղած ինվենտարն էին տնորինում, մարդկանց մազերից էին քաշում, նույնիսկ ազգային ժողովի նախագահի նկատմամբ մահապորձ իրականացվեց։ Եվ հիմա շատ կարևոր է ճշտել, թե հրահանգը որտեղից եկավ։ Ոնց այդ հրոսական խմբերը մի վարկյանում դեռ չհրապարակված հրադադարի, ուրեմն փաստաթուղթը, նրանք արդեն պատրաստ գիտեին ուր տիգնային եւ ում էին մանգալես։ Վազգեն Մանուկյանի երեկվա ելույթը ըստ էության նույնությամբ կրկնում էր այդ գործողությունների քաղաքական, ուրեմն, բանը, առաջադրանքը։ Դա պետք է մերժել։ Եվ բոլորը պետք է գիտակցեն, որ անվտանգության համակարգի հետ կատակներ չեն անում։ Մեր երկիրը այն վիճակում չի, որ չկարողանա պաշտպանել իր քաղաքացուն եւ մեր պետականությունը։ Եվ եթե մտածում են շենքեր գրավելու, ու մտածեն, որ շենքերը նաեւ գտնվում են պետական պահպանության տակ, իսկ դա նշանակում է, որ պետությունը շենքերը չի պահում, պետականությունն է պահում եւ նա իրավունք ու մոնոպոլ իրավունք ունի կրակելու։ Շատ շնորհակալ եմ, պարոն Քոչարյան, ձեզ ստեցություն, ձեզ եւ հաջողություն ձեր աշխատանքներին։ Ես եմ շնորհակալ։